Պարոն Մարգարյան, առաջին հերթին խոսենք համախմբում կուսակցության մասին, թե ինչ դերակատարություն է ստանձնելու կուսակցությունը նոր ձևավորվող քաղաքական համակարգում, լինելու է ընդդիմադիր թե այլընտրանք, ինչպես Բարգավաճ Հայաստան կուսակցության դեպքում, եւ ի վերջո որն է վերջնական նպատակը, հասնել իշխանափոխության, թե պատկառելի տեղեր զբաղեցնել ազգային ժողովում։ Դեք այն թե որտեղում է, այն որ դաշտում է համախմբումը, դա ստեղծման պահից հայտարարվել է, մենք անշուշտ ընդդիմադիր դաշտում ենք գործում, ունենալով մեր ուրույն պատկերացումները երկրի ապագայի վերաբերյալ, իրավիճակի մեր գնահատականներով եւ այդ իրավիճակից դուրս գալու լուծումներով։ Բնականաբար մենք նախընտրական շրջանում գնում ենք հենց այդ դաշտում, ապագայում կախված կլինի ինչ տեղ մենք կունենանք, ինչ դերակատարություն կունենանք։ Մենք բնականաբար մեր առաջ նպատակ ենք դրել մաքսիմալ մեծ դերակատարում ունենալու, իհարկե նպատակ ունենալով Հայաստանում լուրջ փոփոխություններ, այդ թվում նաև իշխանություն փոխելու, բայց փոփոխությունները իշխանություն փոխելով չեն մեր տեսակետից միայն, այլ լուրջ համակարգային փոփոխություններ պետք է անել երկիրը այս վիճակից դուրս բերելու համար։ Հարաբերական է իմ համար, ասենք, չգիտեմ, այլընտրանք կամ ոչ իշխանական կամ ասենք ընդդիմադիր, կարևորը այն է, թե ինչպիսի ծրագրով եք հանդես գալիս։ Եթե երբ որ միայն ընդդիմադիր ասվում է, մենք միայն ընդդիմադիր չենք, մենք ավելի շատ մեր ծրագրերի, մեր պատկերացումների տերն ենք, մենք գնում ենք դրանով, որը արմատապես տարբերվում է գործող իշխանության պատկերացումներից եւ այն իրավիճակից, ինչում երկիրը գտնվում է։ Այդ իմաստով իհարկե ընդդիմադիր ենք։ Այսինքն ի վերջո նպատակ կա կոչ դիմակայության մեջ հայտնվել հանրապետական կուսակցության հետ եւ հեռացնել նրանց։ Գիտեք, մի քիչ ձևակերպումը մի քիչ հստակ չի։ Հեռացնել դա նշանակում է իշխանությունը փոխել։ Իհարկե կա այդ նպատակը։ Կոչ դիմադրությունը որն է, մի քիչ պետք է հստակեցնել։ Մենք ունենք անհամաձայնություն ստեղծված իրավիճակի հետ, մենք ունենք անհամաձայնություն այն ուղղության հետ, ինչ որ գնում է դեպի ուր որ գնում է երկիրը, մենք գտնում ենք, որ այլևս ռեսուրս չի լինելու երկրում հաջորդ տարիներին նորմալ գոյատևելու համար, հետևաբար մեր պատկերացումներով մենք առաջարկում ենք մեր լուծումները։ Սա կոչվում է իշխանություն փոխել, սա կոչվում է երկրում գնալ լուրջ փոփոխությունների եւ իրավիճակ փոխել։ Հիմա սրան անունը ինչ ուզեք կարող եք դնել։ Իսկ Գագիկ Ծառուկյանի հետ համագործակցություն նախատեսվում է, թե ոչ, այդպիսի քննարկումներ կան։ Ասեմ, եթե քննարկումները վերաբերում են, ենթադրենք, բուն այս պահին բանակցությունների, ապա այդպիսիք հիմա չկան։ Համագործակցության տարբեր ֆորմատներ գոյություն ունեն։ Մենք ընդհանրապես չենք բացառում որևէ ֆորմատով համագործակցություն, որովհետև մենք Գագիկ Ծառուկյանի հետ անցած ճանապարհ ունենք, մեզնից շատերը ունեն անցած ճանապարհ եւ մենք հարգում ենք մեր ադանցալը այդ ժամանակները, եւ ինչ որ ֆորմատով համագործակցելը բնականաբար մենք չենք բացառում, բայց այս պահին չկա քննարկում այդ ուղղությամբ։ Մենք գիտում ենք, որ Գագիկ Ծառուկյանի մուտքը ավելի հստակեցնում է քաղաքական դաշտ մուտքը, ավելի հստակեցնում է քաղաքական դաշտը այն իմաստով, որ գնում է նախընտրական շրջանը, գնում է մեր համար ցանկալի հունով, այն է, ոչ թե կուսակցությունները առանձին մասնակցեն ընտրություններին, այլ ստեղծվեն ավելի խոշոր միավորումներ, դաշինքներ։ Հիմա ոնց որ թե գնում է այդ ուղությամբ, եւ դա ճիշտ է։ Դա ճիշտ է այն իմաստով, որ ինչքան քիչ թվով միավորներ մասնակցեն ընտրության, այդքան հեշտ կլինի ընտրությունները քաղաքականացնել եւ ընտրողի համար դառնալ հասկանալի։ Հակառակ պարագայում, եթե շատ կուսակցություններ գնան, մանավանդ այն արատավոր ընտրական օրենսգրքի պայմաններում, եսի նկատի ունեմ ռեյտինգային քվեարկությունը, ընտրությունները դառնային այդ պարագայում իսպար գաղափարազուրկ, իսպար քաղաքականությունից հեռու, անհատական, առանձին, անձնական, չգիտեմ, ծանոթ բարեկամների ընտրություններ։ Իսկ այս պարագայում, երբ որ արդեն խոշորանում է դաշտը, միավորները խոշորանում են, ավելի շատ դեպի քաղաքականացումն է գնում, ավելի շատ դեպի գաղափարականն է գնում։ Իսկ պաշտպանության նախագահ նախարար Սեյրան Օհանյանի եւ Ռաֆի Հովանեսյանի ժառանգության հետ արդեն վերջնական պայմանավորվածություն եկել է, թե ոչ։ Սեյրան Օհանյանի հետ մշտապես
քննարկումները շարունակվում են։ Ես կարծում եմ շուտով մենք կհայտարարենք արդեն արդյունքների մասին։ Ռաֆի Հովանեսյանի հետ ժառանգության հետ ևս եղել են մի քանի հանդիպումներ, քննարկումներ տարբեր ֆորմատներով։ Հիմա վերջնական լուծում դեռ չունենք։ Այսինքն մենք չենք բացառել ի սկզբանե եւ գնացել են բանակցություններ, քննարկումներ, մենք աշխատել ենք, նույնիսկ մասնակցել են նրանք այն փաստաթղթի աշխատանքներին, որի շուրջ մենք փորձում ենք համաձայնվել, համաձայնության գալ տարբեր քաղաքական ուժերով, տարբեր հասարակական կազմակերպություններով, որը դառնալու է դաշինքի հիմքը, հենքը։ Այդ նույնիսկ այդ փաստաթղթի հետ մենք աշխատանքներ ենք ունեցել նրանց հետ։ Հիմա առաջիկայում պարզ կդառնա վերջնական ինչ տեսք ունենա դա։ Պարոն Մարքյան, ինչ է կարծում, ձևավորվող դաշինքները այդ թվում եւ ձերը, դրանք ժամանակավոր բնույթ են կրում, ժամանակավոր ամուսնություն են եւ ընտրություններից հետո արագ վրա է հասնելու ամուսնալուծությունը։ Գիտեք, շատ դժվար է սկզբանե ասել։ Դաշինքները Հայաստանում շատ բարդ են ձևավորվում եւ այս նախընտրական շրջանը եւս բացառություն չէ։ Իրականում դա շատ բարդ գործընթաց է, որտեվ Հայաստանում կուսակցությունները շատ են, այնտեղ լինում են երբեմն օբյեկտիվորեն տարաձայնություններ տարբեր հարցերի նկատմամբ եւ լինում են նաեւ սուբյեկտիվ կուսակցական ամբիցիաներ անշուշտ։ Այդ իմաստով դա բարդ է։ Հիմա ինչ մենք մեխանիկականին ի սկզբանե եւ հայտարարեցինք եւ իրականում դեմ ենք մեխանիկական դաշինքներ կազմելուն, դա դրանք երկու կուսակցություն, երեք կուսակցություն միանում են, որ ավելի ուժեղ լինեն, դա հասարակության համար հասկանալի անալի չի, թե ուժեղ լինեն, որ ինչ անեն, այլ պետք է ունենա դա լուրջ գաղափարական, քաղաքական հենք, ինչի համար են միավորվում եւ հասարակության համար հասկանալի լինի դա։ Հասարակությունը տեսնի իր շահը, ամեն մի խավ տեսնի իր շահը այն փաստաթղթում, որը կհրապարակվի որպես համախմբող, որպես քաղաքական հենք։ Հիմա գիտեք, շատ անգամ կուսակցություններն են հետագայում տարանջատվում, ասենք, ուր մնաց թե դաշինքների համար մեծ երաշխիք ունենալ։ Մենք ամեն ինչ անելու ենք, որ այդպեսին չլինի, եթե վերջնական կայանա այդ դաշինքը, բայց ժամանակը ցույց կտա, որովհետև ժամանակը շատ դինամիկ է եւ կան օբյեկտիվ եւ սուբյեկտիվ պատճառներ դրա համար։ Հիմա այնուամենայնիվ այն փաստաթուղթը, որը մենք կարևորում ենք, կարծես թե ստացվել է, կարծես թե ավարտվում է ինքը եւ բավականին լավ փաստաթուղթ է ստացվում, ինքը պատճառ չունի արդեն արագ դաշինքներ, ստեղծված դաշինքներ արագ քանդվելու։ Ինչպեսին կլինի իրականում հետագայում, դա կախված է եւ երկրի իրավիճակից եւ հետագա ընթացքից։ Համենայն դեպս հիմա բավականին նորմալ գնում են աշխատանքները։ Հաջողվել է քաղաքական ուժերին, ովքեր մասնակցում են, ամեն մեկին հաջողվել է անձնական տարաձայնություններ, կուսակցական տարաձայնություններ, տարբեր պատկերացումները հաղթահարել։ Դա շատ կարևոր քայլ է։ Պարոն Մարքյան, ես ճիշտ հասկացա, այսինքն դուք չեք պատրաստվում հանրապետական կուսակցության հետ որևէ կերպ համագործակցել եւ պատրաստվում եք փոփոխությունները նրանց պարտադրել։ Գիտեք, հանրապետական կուսակցության հետ մենք պատրաստ ենք համագործակցել ընտրությունները նորմալ անցկացնելու, եթե իրանք իսկապես ուզում են նորմալ անցկացնել։ Մենք դրան պատրաստ ենք համագործակցել նորմալ խախտումներով, առանց խախտումների թափանցիկ անցկացնելուն, եթե մեզնից կախված ինչ-որ բան կա, մենք պատրաստ ենք անել։ Մնացած բնագավառում, մնացած հարցերում իհարկե չենք տեսնում այս պահին։ Հատկապես որ արդեն, ես կարծում եմ տեղյակ եք, մի քանի օր է մամուլում քննարկվում է, մենք հայտարարել ենք, որ ընտրությունները ապրիլի 2-ին նշանակելը դա սահմանադրության խախտում է։ Դա իրականում խախտում է, ոչ ոք չի կարող հակառակ ապացուցել։ Եղել են ընդհանեն հակադարձումներ դրան, որ դա կատարվել է ընտրական օրենսգրքին համաձայն, բայց ընտրական օրենսգրքի այդ դրույթը պետք է գործեր մայիսի 31-ից հետո։ Այդպիսին է սահմանադրության նորմը, որտեղ 91 հոդվածը սահմանադրության, որը սահմանում է 60 օր առաջը հաջորդ ազգային ժողովի առաջին նիստից 60 օր առաջ, դա վերաբերվում է հենց հետագա քայլերին։ Հիմա պետք է գործեր հին սահմանադրության այն 40 օր առաջ ամենաշուտը։ Այսինքն ընդդրությունները կարող էին նշանակվել ամենաշուտը երևի ապրիլի 21-ին, ոչ դրանից շուտ։ Դա արդեն սահմանադրության լուրջ խախտում է։ Նաև բարոյական տեսանկյունից ստացվում է։ Գիտեք, մենք իրավական
իրավական հարթության մեջ ենք խոսում, անշուշտ կա նաև բարոյական բանը, բայց մի իրավական հարթության մեջ դա սահմանադրության նորմի խախտում է, սա շատ կոպիտ խախտում է, հասկանում եք, չի կարելի սահմանադրություն խախտել։ Եթե ընտրական օրենսգրքում անցումային դրույթներում դա տեղ չի գտե, բայց սահմանադրության անցումային դրույթներում դա հստակ ֆիքսած է, և հետևաբար սահմանադրությունը ունի առավելություն, սահմանադրությունն է, եթե հակասություն գա սահմանադրության սահմանադրական նորմը ավելի բարձր է նաև անցնում։ Հիմա խախտվել է դա, ավելի հեշտ է դա ուղղել, քան թե ենթադրենք փորձել ասել, թե ընտրական օրենսգրքով դա այդպես է, այդպես են գարել, դա այդպես չի, դա խախտում է։ Պարոն Մարգարյան, մամուլում անթատ նորություններ են, լուրեր են շրջանառվում, որ համախմբում կուսակցությունը կապված է երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի հետ։ Դե վերջերս այդ լուրերը էլ չէին շրջում, ճիշտ ասած դրանք միշտ ուղղորդված, ինչ որ երբ որ կուսակցությունն էինք ստեղծում, երբ որ ասենք մենք սկսում էինք արդեն կուսակցաշինության ընթացքը, ուղղորդված դրանք գնում էին, հիմա արդեն չկա, ես անիմաստ եմ համարում այդ մասին նորից անդրադառնալ, որտեղ մենք բազմիցս պատասխանել ենք այդ հարցերին, ես պիտի կրկնվեմ ընդամենը ասեմ, եթե հիմա պատասխանեմ, իմաստ չեմ գտնում, որտեղ նախ հասարակության մեջ այդպիսի բան չկա էլ նույնիսկ։ Դա քաղաքական դաշտում ուղղորդված այդպիսի բաներ մշտապես փորձել են ժամանակ առ ժամանակ, խնդիր չունենք, չկա այդպիսի բան, չեմ ուզում նույնիսկ պատասխանեմ այդ հարցին անիմաստը։ Հասկանալի է, բազմիցս դուք երկել եք, նորից այդ նորությունները շրջանառվում են, ես այդ տեսանկյունից նորից փորձեցի, որ հերքեք։ Անիմաստ է խոսել, որտեղ ոչինչ չեմ ավելացնելու, այն ամենին, ինչ որ ասել ենք ոչ միայն ես, իմ գործընկերները, բազմիցս ասել են։ Շնորհակալություն։